երկնակամար, դյուն մաղեց մեր բաց գլխին, դյուն մաղեց գրակի պես, գարունա, դունա արեց։ Աշխարհը շատ վշտեր է, բայց ով հետ համեմատեմ իմ փոքրիկ ազգի մեծ վշտերը, փորձ եղբս, խովանան։ Ես հիշում եմ իմ Աստոնի խոսքը, վշտեր կան, որոնց մոռացումը վարդեր կբանակենաց պատվեզում, վշտեր կան սակայն, որոնց մոռացումը մայր է նոր վշտերի։ Վայ մոռացողած, գոչում է տարերի մագավակյայի մասնությունը, վայ մոռացողների, գոչում է սիրտս։ Ուտեգուզ աչքերս չեն տեսել միլիոնուկես դուքմանով աչքեր, չեն տեսել միլիոնուկես վերպարձված դույք ձերքեր, ուշուրդել, որ թրկություն էր համասել։ Ապա աստու վրա հույսը դրել, աղոտ մեր միջացել միջև շունչը վերջի, որպես վկա համարում։ Ուր է իր աստված, ուր է իմ նայում աչքերը քո ամենատես, որ չտեսան անիրավություններն ընդդեմ հավատին։ Ուտեգուզ ականջներս չեն լսել գավակ կորցրած որ լացը դարնագից, չեն լսել մորն ու հացին կարոտ որքուգների ձայն է լալագին, որ կհուզեր անգամ դևին, սատանային, որ աստված էին կանչում որպես հույսի վերջին։ Աղերսում էին գալիք կյանքը, որ չէին լսել, ու նման էր գիշերային անուրջին։ Ուր է իր աստված, ինչ էին լսում ականջները քո աստվածային, միթե հրեշտակների ոսկեզած քնարների երկնային երկն էր խլացրել ականջները քո, չեմ լսել, բայց գիտեմ, հիշում եմ ու պահանջում եմ հատուցում միլիոնուկես անմեղ զոհերի թափածարյան, ցավի, տառապանքի, անգերեքման մնացած մարմինների։ Հողերն են պահանջում սնված արդար քրտին փողին պապերին։ Օ, աստված ամենազոր, դու չլսեցիր ու չտեսար առաջինն այս երկրի վրա հավատը քեզ ընծայած կանչը ժողովրդից։ Թող հոնե 100 տարի անց, բացվեն ականջներն ու աչքերը քո, տեսնեն այս անարդար այն փոխծող ցեղին անիրավ, Արադատաստան, ու դու հատուցում տեղ ժողովրդից, ուր ես, աստված ամենազոր։ 1915 թվականը հայոց պատմության ամենավրայելիներից 5000 տարի հայաբնակ պահպանված մեծ հայքի կեսից ավելին լիովին հայախապվեց։ Կատարվեց ծրագրված ցեղասպանություն, որ իրականացրեց երեք թուրքերի կառավարությունը։ Այդպիսի չավար նոր բոթեր հասավ։ Սուլթան Համիդ Սալահի ինշան ահի ամեն մի հայի եւ գիտություն իր երկար քթով ամեն տեղ մտնող այդ Եվրոպայի Սուլթան Համիդը դարավու բերեց եւ ապտակի նման Հայաստան բառը արգելեց, լեզվից, քարտեզից, գրքերից քերեց, ջնջում եմ չկա, Ալլահը վկա, եւ չի է եղել, եւ չի լինելու, քանդողը ես եմ, ով է շինելու։ Ցեղասպանության առաջին փուլն արևմտյան Հայաստանում իրականացրեց սուլթանական պետական վարչաձևը։ Զոհերի թիվն անցավ 300,000-ից։ Հայաճիչ քաղաքականությունն Ադրբեջանում Հալեպի վիլայեթի տարբեր վայրերում ոչնչացրեց 40,000 հայերի։ Երկրորդ փուլն ընդգրկում է 1915-ից 1917 թվականները։ Արևմտյան Հայաստանում, Օսմանյան կայսրության հայաբնակ վայրերում և արաբական անապատներում զոհվեցին ավելի քան 1,500,000 հայեր։ Հայերի ցեղասպանության երրորդ փուլ։ Երբ Արևելյան Հայաստանում, այսօր Կովկասի հայաբնակ վայրերում, Ադրբեջանում զոհվեցին 500,000 հայեր և վերջապես Թեմալական Թուրքիայի վարչակարգը Հայաստանի Հանրապետությունում, Կիլիկիայում և այլուր ոչնչացրեց 300,000 հայերի։ Ես զորին ադրամար եմ պատկերացնում, որ ես եմ մենինա, որ զորի ինտերնետ չէ։
Կարոսին նույն դաշանքը ծողում կամ արմատից փոխվեց։ Մեր աչքերի մի համ, հոգին է բրատորերի մեջ ամենատար, և վերցնեք որ չեք և ամոտ ժամանակը ինձ ես, կապ միլիոնով ես։ Միլիոնոկես ամտու ու ժնջված ճակատաններ, միլիոնոկես անուն ու ժողովուրդ տարագիր, միլիոնոկես արդյուն խոսում են կարծես, ամեն մեկիս մեջ կան սրտեր միլիոնոկես։ Միլիոնոկես հողի ու ավարտված ճանապարհ, միլիոնոկես երբեք յոթի չկոչված գաղափար, միլիոնոկես ցավոք չլսվեցին ասես, ամեն մեկիս մեջ կան միլիոնոկես։ Միլիոնուկես երազ ու խորդակնացույցներ, միլիոնուկես արեր ու խավարած լույսեր, միլիոնուկես շուրթեր էլ չեն ժուրտանուկես, ամեն մեկից մեջ կա հոգի միլիոնուկես։ Միլիոնուկես օջախ և ավերված գամքեր, միլիոնուկես եղբայր, միլիոնուկես ընկեր, միլիոնուկես բրոնց գիտնարում, դու և ես, մենք վրեժի պատճառ ունենք, միլիոնուկես։ Միլիոնուկես գարուն, որ չտեսան համար, միլիոնուկես տարեր, որ չդարձան անկար, միլիոնուկես բոմբոչ, որ չորացան կարծես, ամեն մեկիս մեջ արմատներ կան միլիոնուկես։ Միլիոնուկես հետքեր ճամփեքին անհետացավ, միլիոնուկես ծայրներ որության մեջ խլացավ, միլիոնուկես վերքեր կանջում են և ես, ամեն մեկիս մեջ կան սպիներ միլիոնուկես։ Միլիոնուկես հարցեր պատասխան չունեցան, միլիոնուկես թևեր դեպի երկինք սլացան, միլիոնուկես կյանքեր օրոք լացանքեր, ամեն մեկիս մեջ կա անցյալ միլիոնուկես։ Միլիոնուկես անմեղ ու մեղավոր լույսի, միլիոնուկես հայաց սպասող աստորույսի, միլիոնուկես բռունցք ենք դառնում դու և ես, մենք վրեժի պատճառ ենք միլիոնուկես։ Ոչ ոք չի մոռանա, ոչ ոք չի ների, թեկուզ անցնի տարի միլիոնուկես, մենք այսօր նրանց հետ ենք, դու և ես, մենք մեր զգում ենք 11 միլիոնուկես։ Aslanı bırakırsanız tabii bir şey ben bırakmam. Bir şey bırakırsanız
Հետևաբար ամբողջ մարդկությունը պետք է հետաքրքրի այդ տատով, ասել է Անատոլ Ֆրանսը։ Սակայն եվրոպական տերությունները մոռացան կատարածել 1919 թվականի Ֆոսում սկսված դատավարության դատավճիռը, որով մահվան էին դատապարտված հայոց մեծ եղեղի կազմակերպիչները։ Սակայն այն արտասահմանյան տարբեր երկրներում, տարբեր ժամանակներում և տարբեր հանգամանքներում իրականացրին մեր խիզախ հայորդիները՝ Թեհլերյանը, Թորլակյանը, Շիրակյանը, Երկանյանը, Ծաղիկյանը, Տեր-Պողոսյանը, Գևորգյանը, Մելքումովը։ Հայոց եղեղի փաստն օգտվել են այնպիսի կազմակերպություններ, ինչպիսիք են Եվրոպայի խորհուրդը, Եվրախորհրդարանը, ՄԱԿ-ի մի քանի հանձնաժողովներ, եկեղեցիների համաշխարհային խորհուրդը և այլն։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել է շատ պետություններ և միջազգային կազմակերպություններ։ Պաշտոնապես առաջին ընդունել է Ուրուգվայը 1965 թվականին։ Հայ ժողովրդի կոտորածը պաշտոնապես քննադատել և ճանաչել են որպես ցեղասպանություն ըստ միջազգային իրավունքի հետևյալ երկրները՝ Վատիկան, Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, Բելգիա, Նիդերլանդներ, Շվեյցարիա, Շվեդիա, Ռուսաստան, Լեհաստան, Լիտվա, Հունաստան, Սլովակիա, Կիպրոս, Լիբանան, Ուրուգվայ, Արգենտինա, Վենեսուելա, Չիլի, Կանադա, Բոլիվիա, Ավստրիա։ Վրդանես Փափազյանը եղերնից հետո իր ծանր ապրումների մասին հաճախ է գրում։ 1920 թվականի ապրիլի 3-ին նա դիմեց Հանրապետության պարլամենտին, հայոց կաթողիկոսին, նախարարների խորհրդին, որպեսզի պետականորեն նշվի հայոց եղերնի զոհերի հիշատակի օրը։ ՀԽՍՀ Գերագույն խորհուրդը 1958 թվականի նոյեմբերի 22-ին որոշում է ապրիլի 24-ը հայտարարել հայոց եղերնի զոհերի հիշատակի օր։ Անպատժելիության հանգամանքը նոր ոճիրներ և 1980-ից 1990 թվականներին իրար հաջորդեցին ավելի սահմկացուցիչ դեպքեր, Զունգայիթի, Բաքվի, Մարաղայի ջարդերը և ողակ գործողությունը, որն իրականացվեց նոյեմբերյան տարածաշրջանում։ Կրուգնա մրեկից կարոտստան հայերուն, ավերդասած կոպերուս, շինաջեկիրը կակուն, կրուգնա մրեկից կարոտստան հայերուն, ավերդասած կոպերուս, շինաջեկիրը կանգուն, ուտևատի լայնացակ, արարատի լանջերին, հայոցը համուրեք, ուտիրում է թշնամին, ուտևատի լայնացակ, արարատի լանջերին, հայոցը համուրեք, ուտիրում է թշնամին, ախիվ կգա այն օրը, երբ կգամ ես ասում, սասնաբացի լներուս, վարսիմ հայոց երագույն, ախիվ կգա այն օրը, երբ կգամ ես ասում, սասնաբացի լներուս, վարսիմ հայոց երագույն, անդանիքի պես հզոր, զավակներես դու ծնեք, սահմանները դարերով, անարիք եք մնացել, անդրանիքի պես հզոր, զավակներես դու ծնեք, սահմանները դարերով, անարիք եք մնացել, ուտևածին լայնացակ, արարատի լանջերից,
մոռացել ու չենք կարող մոռանալ։ Մեր Ցեղերնի զոհերի հիշատակը հայ ժողովրդից ստիացող հավոր բարեկամներ։ Թարք ես, ժողովուրդ սիրելի, որ չեզրիպչեցիր մահվան քրքիջից, խաչը դուսած անցար դժվարին ճանապարհով և շարունակեցիր հայ մնալ։ Եվ մարդիկ, որ չունեն մարդկային ոչինչ, մարդիկ, որ մարդ չեն, այլ ավելի շուտ մարդակերպ կապիկ, որ 7 տարի մեկ չեն տեսնում նույնիսկ կոճանի երես, 10 տարի մեկ չեն փոխում շապիկ, որ սուրբ բահեպետ, որ մարմինների սև տարդ է քեզ, մեր սուրբ մայրերի հանճարներ սնած կուրծքն էին փրկում, և չգոհացած ծառ մոտակ զենքից մոր աչքի առջև թարերով էին փշրում ու ջարդում գանգերը նրանց, ովքեր ստեղծում ու բանաստեղծում հրաշքներ էին Աստծու պես կերտում, և եթե Աստծուց տարբերվում էին, ապա այնքանով, որ նա անգոր էր, իրեն կան։ Հայոց աշխարհի հայկական քարը ջարդում, փշրում են հայոց թանկարը։ Արտաշես Հարությունյան, Ռուբեն Զարդարյան, Ռուբեն Ստևան, Դանիել Վարուժան, Գրիգոր Զոհրան, Սիաման Թոր, Կոմիտաս։ Խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստ ու բարան, հոսեցին ու տանջեցին, փսրեցին տբին կրար, վատեցին արյուն արցում, ներկեցին ձոր ու բարձում, քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ։ Ես այս դարի սրտին պիտի փորագրեմ որպես վերքեր, որպես հետքեր հայոց վշտի 3 միլիոն հայանուններ, որ մորթվեցին յաթաղանով, քան մարդկության աչքի առաջ։ 3 միլիոն անմեղ զոհեր, որ մորթվեցին յաթաղանով, քան մարդկության աչքի առաջ։ Սեղմիրա, դու ամենքի մոտ բացաբաց լալու իրավունք չունես, թեկուզ վիրավոր, թեկուզ առնական, զենքերը տալու իրավունք չունես, դու իմ Հայաստան, ինչ էլ որ լինի, վերջին զինվորը տելետնի մարտերում, քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունես։ Այսպես է եղել, այսպես կլի, ով ավերել է Մասիս իմ աշխար, Մասիսից խազի մի քար կտանի, այն էլ իր գլխին զարկելու համար։ Լսում եք նոյան տապան փնտրողներ, մի պղծիլ անհաս ձյունը Մասիսի, ձյուն տակից է կելնի մահը ձեր, ձյունի տակից է մայրս կխոսի, և կգա օրը, որպես եմ ասում, կընկնեք ինչպես ձեր սև պապերն ընկան, հավերք կանգուն է Մասիսն Հայաստան, միակ մայր սյունը հայոց գլխատան, միշտ չի լռելու շուրթը Մասիսի, հայոց ամեն մայր պիտի մռնչա, որ նորից Մասիսն հայերեն խոսի,
ամեն մայր պիտի հայերեն ճճա։ Երեք Մասիսի տիրոջն սպանում, այսօր Մասիսն է նա ջուրդի հանում։ Բայց պիղծ պապերի գլխին եկածը, յուր գլխին կգա, մեծ է Աստվածը։ Շղթայի մեջ է, գլուխ չի թեքի, Մասիսի բեհը, ով է սպառնա, ոչ մի չոքածը, ծմար չի չոքի, Մասիսն հայոց է, հայոց կդառնա։ Եվ այժմ թուրքը ինչ են որանի, ինչ դուր են գործել, կընկնի վաղաբար, Մասիսից խազի մի քար կտանի, այն էլ իրան մի կանգին շիրմախար։
Ինձ համար կյանքը սկիզբ էր առնում իմ ծնված անով, իմ ծնված օրից, իմ անցյալ տարի դարավոր ֆորմով, այդ երբ զարթնեցիր իմ երակներով։ Վերջին եղարնի դու անվերջ կսկի, այդ երբ զարթնեցիր իմ երակներում, օ գարնան ամից, ապրելու ապրել, դու որ վերում ես ծաղիկներու կյանք, ինչու դու դարձար մահվան տարերից, մահով մնացիր մեր պատմությունում, ապրելու ապրել, ինչու է մեռնում գարնան սպասող մի ողջ ժողովուրդ, գարնան օրերին, օրը ցերեկո, աշխարհին մի տես, աչքի տակ Աստծո, օ վարդարություն, ես թքել եմ քո, բայց կանգնի, կարկամի լեզու, ոչ, ես չեմ խմբել անեծքի համար, ես միշտ բարեկամ խոսքի եմ սովորում։ Փակել աչքերը, չզգա, չզվզել, մոռանալու տա, անգամ մոռանա, ոչ իմ ժողովուրդ, դու շատ ես տեսել, դու պիտի հիշես ապրելու համար, դու պիտի առնես վրեժ ու տանվում, բայց ոչ արյան դեմ կոչելով արյուն, և մահի դիմաց, մահ սերմանելով, ոչ իմ լուսավոր։ Ոչ, ուրիշ է փոխատուցմանը, կեզ կյանքի ուրիշ ճամփար է տրպար, դու պիտի վրեժ առնես ապրելով համա, հազարապատի, ավերովի դեմ քո ստեղծելով, ավերգանի դեմ քո Երևանով, աքսորների դեմ խուրանապատից նորից տուն դարձող քո քարավանով, դու պիտի ապրես այսպես, սրանով, տաթերի մուրցած դպրանոցից է բյուրակնով նայող քո բյուրականով, հայոց արցունքաչ սրոնքի տեղակ, հանճարի դույսը աշխարհի ուտանով, քո սեկ սարյանով, խաչատրյանով, դու պիտի ապրես այսպես, սրանով։ Պատմության երթում անդուր հանապար, առաջինների շարքում քայլելով, պատմության հանդեպ երեսդ միշտ պարտ, քո ողջ էության նորին փարվելով, քո մաքարելով, քո հավատալով, դու իմ ժողովուրդ, դու ապրել ես, կար, այսպես ապրելով, ոչ, չեմ հավատում, այս երկնքի տակ քո հին երակին չկա սպառում, ես բարակ միթե, հյուսված քուր քո տակ, եթե ապրում եմ, քեզնով եմ ապրում, և ես օրհնում եմ բախտս այս երգով, որ աշխարհի մեջ երկնքի ներքո աշխարհը թողավ, ծնվել եմ այստեղ ու որդի ներքո։ Այսօր հայ զինվորը զենք է բռնել, հանուն խաղաղության, ամուր, շատ ամուր է բռնել, ու վայ նրան, ով կմոռանա այդ մասին։ Ես ծնվել եմ, պիտի շահայրորեն ապրեմ, ապրեմ երկրի զբաղտով, ապրեմ քանի դեռ կամ, ապրեմ հայրենիքի զբաղտով։ Մենք ծնվել ենք, ու մենք շինարարն ենք մեր հայրենիքի, գիտնականն ու ճարտարապետը, զինվորն ու բերդապահը, գալիքի սերմնացանը, ու հավաստիկի մեր խոսքն ենք թողում, մեր հայրենիքին։ 4 տար շարունակ հայոց եկեղեցում սրբադասման արարողություն չի եղել։ Այսօր ժամը 19:00-ին Էջմիածնի մայր Աթոր Սուրբ Էջմիածնում տեղի է ունեցել Եղեռնի զոհերի սրբադասման արարողությունը։ Այն ավարտվեց հենց այս պահին 19:15 րոպեում, խորհրդանշելով 1915 թիվը։ Հենց այս պահին Հայաստանի և ամբողջ աշխարհի եկեղեցիներում կհնչի 100 ձայն, և ողջ հայությունը մեկ րոպեությամբ կհարգի Եղեռնի զոհերի հիշատակը։ Մենք ևս միանանք նրանց և մեկ րոպեությամբ հարգենք Եղեռնի զոհերի հիշատակը։ Շրջեմ, հարցը պահե։ Այս թարս եմ կարծում հարցը։ Մութ արևն չի ամուր չի բարձր։ Մութ արևն։ Այս նահապետի թորս երդվում եմ հայրենիքից սուրբ դրոշով և հայոց մարգարտափայն տարելով լինեն զավակը նախ հայրենիքից,
Հա, Քո տարիները երկեցին նորից, սյունը դարձավ ավելի հաստատ, սարսափից ու մաղթավանջից հետո ամենաթողը ամոքետ աստված։ Քո գարունները զարկեցին նորից, պայտարորերը բացվեցին կրկին, տարապանքից ու այն դժոխից հետո դարձյալ հարնեց, զարը Նացի պահը պրծավել է, հրյակտեմ ռիժարով բանը միտքնա։ Քո հավատքը ամփարի, թող չրկի է Քո աչքերում Հայաստան, ես ուզում եմ տեսնել հույս, և քո բախտը քո ձեռքերում եմ ուզում տեսնել։ Իմ բախտին ինքս դիրանա, ձայնս դիր աշխարհում թնդա, ապրեմ հավերժ ու երջանի, ձեր ար, ձեր կապույտ, ձեր արև, Հայաստան! Չէ, էլա երկև պստում է, ասում է, վերջի երկնալի ձապակում եմ, պստում սարը։ Վրեժախեղում էի, սուրբոմ է կաչում էլի, պիտի գանական պայման, բրկեքողը պապագա, պիտի գանական պայման, բրկեքողը պապագա, մասի սարը վրգա, թուրգը ծնկի գրգա, դեպույս մեկ հայմանա, էտ գիրը չի մոնա, սասուն մուշտուվանը, սուրմարու թասարը, Paperi shirima, chettamani tushana, chaustere nagiber, arabone serone, heri kichkan hampere, zembarnele haiber, heri kichkan hampere, zembarnele haiber, basi sara verga, turge zanki verga, depus me kaimana, ekira chimona, sasun Արդեն մեր տարը անցել, մեր գերքը չիստիացել, տեգու տարերը լասնի, մեր վրեջը չի մարի, տեգու տարերը լասնի, մեր վրեջը չի մարի, մասի սարը վրգա, թուրկը ծնկի գրգա, տեգուզ մեկ հայմանա, էգիրը չի մորնա, սասուն մուշտուվանը, սուրմարը թասարը, պապերի շիրիմը, չրտամնի տուշանը Մակետիր եղե, հա, հավիտն անու ակում Յոցվոր Օտարամայի ճամպիկին մայթին
Ամին անջատմա։ Ասպրամ դուրը փակի, որ կամի չանեմ։ Մինը շատ ապուր խաղցակն տնվես։ Թելը ռազնացել է, թելը բացվել է։ Բացվել է։ Բայց այնքան հաշվով 100 հատ են տանում, կողքից որ են տանին։ Այդ հաշվով 100 հատ են տանում։ Ընդել 1915 էին դրում մոմերով։ Կամ 100, կարող 100 էլ գրել ես։ Գրելուց հետո մի ռեխի տամ, որ վերևից երևա։ Ես ուսում էի երաշտումը, 11-ի բեյում ուսում էի երաշտումը, ես ուսում երաշտում է, մեկ էլ կնասեն եկան ասեն դուքին եմ 11-ի բեյում, ես եմ կաբինետ եմ դսել։ Ես մեդիկան չկա։ Ուսում չի բնա։ Այ, նո։ 12-ին են հիմնականում։ Չէ, լավ է խորը։ Չէ, հիմնականում 12-ին են մի երկու հոգի տղա էին ուր։ Բանա չէ։ 12-ին չէ։ Այս ռեխները լինելու 12-ին սկզբից։ Խառը։ Աստով։ Դա Արտյոմը, ընտրեմ, այն մի Արեխեք են էլի, տղա արեխեքն են ու աղջկերը քանց կա ոչ։ Այնա Հովանեսը տանը։ Արտակին աչքնած է, որ Արտակ կտանի վերևից նկար է։ Են Արտակը։ Արտակ։ Արտակ։ Կարա տանը։ Հնա Արտակին, գիտես չէ, ճանաչում ես չէ, այն տան Ուկենյադյանի կուստին կանգնած է, ասադակաստ է։
Make it down, it's a young come.